Ողջույն։ Կրկին անդրադառնում ենք մեր հետևորդների հարցերին եւ այս անգամ հարցը հետեւյալն է. ինչպես կառավարել զայրույթ։ Իրականում մենք սովորաբար զայրույթը ընկալում ենք որպես բացասական հույս։ Բայց երբևէ մտածել եք, ինչ կլիներ, եթե չտարանջատեինք հույզերի մեջ, դրական կամ բացասական, ունենալ այդ հույզը կամ չունենալ, թողնել այն մեր կյանքում, թե ոչ, տեսանկյունից։ Կարծում եմ, որ այդ դեպքում հույզերը շատ ավելի կառավարելի կլինեին։ Իրականում հույզերի կառավարման մեջ կարելի է նաև հետևանքների մոդելից օգտվել եւ մտածել. Ինչ է տալիս ինձ այդ հույզը։ Ինչի մասին է ինքը ինձ ասում։ Ինչ հետևանքներ է ունենում իմ հույզի այդ դրսևորումը, օրինակ զայրույթի բուրըն դրսևորումը։ Ինչ է տալիս դա ինձ, ինչ է տալիս դա ինձ շրջապատող մարդկանց, եւ կարծում եմ այդ հարցերի պատասխանները արդեն իսկ բավականաչափ կօգնեն մեր հետևորդներին կառավարել իրենց զայրույթը եւ հույզերը եւ քաղել զայրույթից եւս դրական բաներ։ Իսկ երբ մենք կսովորենք կառավարել զայրույթը, դա մեզ կօգնի ստանալ դրական արդյունք։ Չէ՞ որ զայրույթը եւս գալիս է մեզ ինչ որ մի բան ասելու։ Իսկ թե ինչ է ասում մեզ զայրույթը եւ ինչպես կառավարել այն, այսօր մեզ կպատմի հոգեբան, հոգեբանական գիտությունների տեխնացու, Ուրարտու համալսարանի վերապատրաստման ծրագրերի պատասխանատու դասընթացավար Սեդա Վարդանյանը։ Ողջույն, Սեդա։ Ողջույն։ Այս անգամ խոսելու ենք զայրույթից։ Այո, զայրանում եք երբևէ, թե չէ։ Անպայման։ Ես էլ եմ երբեմն զայրանում, չնայած հետո շատ-շատ ինձ քննադատում եմ դրա համար, մտածում եմ, որ իսկապես դա լավ դրսևորում չէ եւ կարծում եմ նաեւ մեր հասարակության մեջ, հատկապես եթե կինը դրսևորում է զայրույթը հանրության մեջ, դա շատ անընդունելի է, շատ կանայք հիմա կհամաձայնվեն, որ իրենց ինքնագնահատականն էլ եւ կողքից իրենց կերպարը շատ դժում են զայրույթի դրսևորումներից։ Այնպես որ փորձենք այսօր եւ կանանց եւ տղամարդկանց խորհուրդ տալ, թե ինչպես կառավարել զայրույթը եւ սկսենք նրանից թե առհասարակ զայրույթը ինչ է, ինչու է այն առաջանում, ինչի մասին է խոսում։ Զայրույթը առաջանում է շատ տարբեր պատճառներով, բայց եթե զայրույթը մեզ պետք չլիներ, ապա այն չէր կարող համարվել կենսաբանորեն ամենակարևոր հույզերից մեկը վախի հետ միասին ու հույզեր, որոնք ծառայում են ու կապված են ինքնապահպանման բնազդի հետ։ Հետևաբար պատկերացնում եք, որ այդ հույզը կապված է ուղիղ մեր գոյատևման հետ ու մաքուր ձևով մենք իրեն որպես ժառանգականություն ենք նվեր ստանում։ Իրա ֆունկցիան է ցույց տալ, որ ինչ որ մեկը անցնում է մեր սահմանը եւ պատրաստել օրգանիզմը կենսաբանական մակարդակի վրա, դեռ հոգեբանական չեմ ասում, հարցակման, որը արտահայտվում է ուժերի մոբիլիզացիայի, բռունցքները հավաքելու եւ այլնի ձևով։ Այսինքն բնությունը արդեն իսկ իր չափով հոգացել է, որ զայրույթը մեզ պետք է։ Ինչի ենք զայրանում, զայրանում ենք ցիլմնը գտնում էր, որ կատաղությունը հատկապես որպես զայրույթի ինտենսիվության բարձրագույն մակարդակը, որովհետև կատաղությունը զայրույթն է ամենաուժեղ ձևով։ Առաջանում է, երբ որ ինչ որ բան կպնում է մարդու ինքնարժեքին, ինքնասիրության, ավտոմատ ձևով մենք զայրանում ենք, դա մեզ կպավ, սա արդեն հոգեբանական։ Զայրույթ առաջանում է, երբ որ դուք ունեիք նպատակ, ձգտում եք, ինչ-որ բան եք անում, խոչընդոտ առաջացավ, առաջաբերում մի յուրահատուկ անազատության վիճակ, ես ուրիշ բան էի սպասում, ես ուրիշ բան էի ուզում, զայրույթը այստեղ հուշում է, որ ձեր նախնական պլանը չիրականացավ։ Սա եւս ազդարարող ֆունկցիան է զայրույթի։ Տեսեք, ինքնապահպանման, ազդարարման, հարաբերություններում սահմանների որոշման, եթե ինչ-որ մեկը պարբերաբար ձեզ վիրավորում է, ձեզ բան է թելադրում, ձեր մոտ առաջացող զայրույթը հուշում է, որ ժամանակն է հարաբերությունները վերանայել։ Զայրույթ կարող են առաջանալ մարդու, այսպես չակերտավոր ասենք, անառողջ պատկերացումներից կյանքի նկատմամբ եւ առաջանալ բավականին հաճախ, որովհետեւ մարդը այդ համոզմունքներով անընդհատ շփվում է տարբեր իրավիճակներում, որտեղ բախվում է մի բանի հետ, որի հետ ինքը համաձայն չէ եւ այդ ժամանակ անընդհատ զայրույթ է առաջանում որպես նշան դիսկոմֆորտի, անհամաձայնության։ Լավ, հիմա մտածում եմ, որ մեզ լսեցին մեր հետևորդները եւ շատ ուրախացան, որովհետեւ որոշեցին, որ զայրացկոտ մարդը շատ էլ նորմալ է դա դրսևորելը կամ շատ նորմալ է զայրացկոտ լինելը։ Կան մարդիկ, ովքեր իսկապես ավելի զայրացկոտ են, քան մյուսները, կան մարդիկ, ովքեր ավելի հավասարակշռված են եւ ավելի հանգիստ են դրսևորում իրենց հույզերը։
Նայեք, երբ որ մենք ասենք զայրած կոտ, այսինքն մարդ, որ անընդհատ հակում ունի պորտկալու, զայրանալու, սա առանձին մաս է եւ մենք չպետք է արդարացնենք սա մեր զայրույթով։ Պետք է ավելին հասկանանք, ինչի ենք մենք հաճախակի զայրանում եւ ովքեր են այն մարդիկ, ովքեր զայրույթի բռնկումով են, այսպես ասած, հակազդում կամ բռնկում չի լինում, բայց զայրույթը կարող է նաեւ пассив մարդու մեջ մնալ եւ դա արտահայտվել ինչ-ինչ վնասակար գործողությունների ձևով։ Առաջինը հայտնագործություն չենք անի, խոլերիկներն են, որոնց ուղեղում գրգռման գործընթացը գերակայումը արգելակման վրա։ Իրանց մի հատ փոքրիկ առիթ բառ է պետ, որպեսի պորտ կան։ Հաճախ շատ բարի մարդիկ են լինում եւ մոտենում են, ասում են, ես իրոք էս բանն ասեցի, այ ես էսպիսին եմ։ Կարելի է կառավարել։ Նա հումանիստական հոգեբաներին դրա համար եմ ցիրում, որ ասում են մարդը ավելին է, քան իր նյարդային համակարգը։ Իհարկե կարելի է սովորել ու հասկանալ, որ այս ես մարդ եմ, որ արագ եմ, հա, հակազդում։ Եվ պետք է ինչ-որ բաներ ընդունել իմ կյանքում, կամ եթե հանկարծակի պորտկման ինչ-որ առիթ է լինում, այդտեղ ես ինձ կարողանամ ստոպ տալ կամ առանձնանալ, որովհետև ես գիտեմ, որ ես հիմա այդ իմ պորտկման պահն է, ես ունեմ տենց բան, նման բան իմ մոտ։ Երկրորդը իհարկե դրանք ստանդարտներով, կայուն, կոշտ ստանդարտներով մարդիկ են։ Իրենք ավելի շատ հաճախ են զայրույթ ապրում, ինչի, որովհետև իրենք իրենց անձի ու աշխարհի, ընդհանրապես մարդկանց վերաբերյալ ունեն պատկերացումներ։ Չեմ սիրում, որ սխալվում են։ Մարդիկ պետք է անեն այն, ինչ որ ես ուզում եմ։ Աշխարհը պետք է տա ինչ որ մի բան, որը ես եմ ուզում։ Ես այսպիսին եմ, իմ կարծիքն այսպիսին է եւ այլը լինել չի կարող։ Հետեւաբար տվյալ մարդը չի կարող հաշվի նստել այլ մարդկանց կարծիքի հետ եւ ամեն փոքր առիթ, իրադարձություն, որ դրսից գալիս է ու հպվում է իր համոզմունքներին, ավտոմատ առաջանում է զայրույթ։ Զայրույթն ինչ է, չհամապատասխանություն է իր պատկերացումներին, անազատություն է։ Հետևաբար տվյալ մարդը կարող է նաև զգալ, որ իր ինքնարժեքին է կպնում, երբ ինչ-որ մեկն ասում է, ես ձեր հետ համաձայն չեմ այս հարցով, եւ իհարկե նման մարդիկ առանձին բաժին են իրենցից ներկայացնում, առանձին տիպ են իրենցից ներկայացնում, իհարկե սա պայմանական եմ ասում։ Իհարկե զայրույթը, հաճախակի զայրանալը վկայում է նաև ինչի՞ չէ, ինչ-որ հոգեբանական խնդիրների մասին, երբ ես իմ ներսի դիսկոմֆորտը, իմ ներսում աներդաշնակությունը տանում եմ դուրս եւ աներդաշնակ եմ նաեւ մարդկանց հետ, որոնք ինչ որ ձևով կարծես իմ վրա ազդում են, կարծես իրենց արարքների հետ ես անընդհատ համամիտ չեմ, անընդհատ եւ մարդը նմանատիպ զայրույթի միջոցով, որը կարծես իրն է, իր անձին է ուղված, անընդհատ ուղում է դեպի այլ մարդկանց եւ անընդհատ տեղի են ունենում կադրեր, որտեղ ինքը զայրանում է, ինքը համաձայն չէ, ինքը ներդաշնակ չէ իր միջավայրի հետ։ Լավ, իսկ եթե ոչ թե կառավարենք զայրույթը, այլ պարզապես ճնշենք, չարտահայտենք։ Ես այդպիսի մարդկանց էլ գիտեմ, որ գիտեմ այդ պահին շատ բարկացած են, զայրացած են, բայց չեն արտահայտվում, ոչինչ չեն ասում, գուցե փոքրինչ տոնայնության ելևէջով դու կարող ես կողքից գուշակել, որ զայրացած է։ Նայեք, եթե մենք կոպիտ զսպում ենք զայրույթը, զայրույթը ամենաակտիվ հույզերից մեկն է, որի մեջ կա հսկայական քանակությամբ ադրենալին, այլ հորմոններ եւ այլն, այսինքն էներգիան արդեն եկավ, եկավ հասավ եւ ինքը ուզում է դուրս գա։ Մարդիկ, ովքեր կոպիտ են զսպում, անընդհատ ես չեմ ասի, ես չեմ ասի, զայրույթը անպայման հույզերի դուրս գալու երկու ուղի կա։ Մեկը հոգեկան արտահայտումն է, մյուսը մարմինն է, սոմատիզացիան է, որևով է օրգան դա վերցնում է իր վրա։ Այսինքն եթե այս նման իրավիճակը, ձևը, զայրույթի ճնշումը, զսպումը մարդու մոտ գերակա ձև է կառավարման, որովհետև մենք պետք է իմանանք, որ զսպումը եւս համարվում է կառավարման տեխնիկաներից մեկը, բայց մի փոքրիկ նյուանսով, որովհետև կոպիտ զսպելը չեմ ասի պետքի, ես չեմ զգում, ես չեմ ջղայնացել, ոչ մի բան իմ հետ չի կատարվում, չէ, դու ջղայնացել ես։ Այս զսման գիտակցական ձևը նրանում է, երբ որ ես զայրացել եմ, շատ եմ զայրացել ու ես այդ պահին իմ ներսում ընդունում եմ, որ այս մարդու ասացները իմ վրա շատ է ազդում, շատ, շատ, բայց այստեղ միանում է բանականությունն, ասում է, քեզ պետք է հիմա դու դա արտահայտես, եթե դա ժողով է, եթե ձեր դիմաց կանգնած է մարդ, ում մոտ զայրույթը կատաղության աշճանի է, ուղված է ձեզ, հերիք է դուք էլ կատաղության պատասխանեք ու դրանից հաստատ լավ բան դուրս չի գա։ Ինչ եք անում դուք, ձեր զայրույթը զսպում եք, ասում եք մեկ ուրիշ անգամ, ես իր հետ կզրուցեմ, ինքը ինձ կհասկանա, որովհետև զայրույթի ինտենսիվության բարձր մակարդակում գիտակցություն չկա, դուք ոչինչ չեք կարող անել, նույնը ձեզ է վերաբերվում։ Հենց այդ պահին, երբ որ զայրույթը մաքսիմումի է հասել, գիտակցական զսպումն ասում է, ես հետո կասեմ իրեն ինչ որ պետք է,
ես կարող եմ հետաձգել, ինձ օգուտ կբերի, որ ես հիմա ասեմ այս մարդուն, ինչ եմ իր մասին մտածում։ Սա անպայմանորեն է ստոպի պահը, սա գիտակցական զսպումն է, որը շատ հաճախ օգնում է։ Անգիտակցական զսպման մասին մի շատ վառ օրինակ հիշում եմ ուսանող տարիներիցս, մեր դասախոսներից մեկ այդ օրինակը բերում էր։ Ասում էր, պատկերացրեք, որ գազօջախի վրա թեյնիկը եռում է։ Եռում է, այդ փոքրիկ անցքը, որ վրան կա, որ այդ սուլոցը գալիս է, դա ասում է լավ տարբերակ է, դուրս է գալիս գոլորշի մեջից, թեկուզ սուլոցով։ Բայց պատկերացրեք, որ այդ փոքրիկ անցքն էլ փակեցինք, այսինքն զսպեցինք այդ զայրույթը, ներքին բլբլթոցը, միանշանակ թեյնիկը պայթելու է։ Այդ նույնը կարծում եմ այո մարդու հետ փոխաբերական իմաստով տեղի է ունենում, ինչու ոչ, ինչպես նշեցիք, սոմատիզացիայի ձևով, այսինքն տարբեր մարմնական խանգարումների ձևով։ Եվ դրա համար մենք այսօր հենց հիմա արդեն անցնում ենք հստակ տեխնիկաների, ինչպես չփակել անցքը, այսինքն թույլ չտալ այդ պայթյունը, եւ ինչպես դրսեւորել զայրույթը ավելի պրոդուկտիվ եւ ի վերջո նաեւ քաղել դրանից այն օգուտը, որի մասին սկզբից ասացինք, որ դա նաեւ պաշտպանողական ֆունկցիա ունի մեզ համար։ Նայենք, դրա համար տարբերակենք ընդհանրապես մինչև զայրույթը ինչ է մեզ պետք, որպեսզի չզայրը, որ ոչ թե չզայրանանք, զայրույթի ինտենսիվությունը լինի ցածր կամ ինչ-որ երևույթներ ուղակի ընդունենք, որ իրենք կան։ Եվ երկրորդը, զայրույթի իրավիճակում, երբ որ մենք այդ իրավիճակում կանգնացանք, զայրացացանք եւ ինչ-որ բաներ պետք է անենք։ Առաջինի երկրորդ տարբերակի մասին, երբ որ մենք զայրույթի իրավիճակում ենք, ես մի փոքր նոր ասեցի, հարցը գիտակցել, որ զայրանում ես, անպայման ֆիքսեք ձեզ այդ պահին, որ ես շատ ջղայնացած եմ, այդ բառն ենք օգտագործում հիմնականում, ջղայնացած եմ, զայրացած եմ, ֆիքսեք շատ։ Սա կարևոր է, այս մասը մենք կտրում ենք ու դնում, ու հաջորդ հարց, ինձ պետք է, արդյոք ես հիմա իրան, եթե ես քան ջղայնացած եմ, ասեմ, հենց այս պահին ինքը իմ հետ խոսում է, դա իմ մոտ ուժեղ էմոցիաներ են առաջացնում, ես գիտեմ, որ ես իրան կարող եմ կոպտել։ Երկրորդ, մտքերը, որ այդ պահին գալիս են ու զայրույթը ավելացնում են, շատ հաճախ են լինում եւ զայրույթի իրավիճակում եւ հետո, ով է ինքը, ինչի ինձ պետք է ասի, ինքը միշտ է այդպեսի վատը, այսինքն կան մտքեր, որոնք ինչ որ ընդհանուր են, այդ ընդհանուր մտքերը այդ զայրույթի մակարդակը անընդհատ մեծացնում են, անընդհատ մեծացնում են։ Այո, դու կարող ես ընդունել, որ մարդու այս արարքը չեմ ընդունում, բայց կարծես իրան ընդունում են կոլեկտիվում, կարծես իրան ինչ որ մարդիկ հավանում են, հնարավոր է ես էլ ինչ որ մի բան արել եմ, որ մեր հարաբերությունները փչացել են, այսինքն փորձեք ձեր մտքերի հետ երկխոսության մեջ մտնել եւ ոչ միայն այն, ոչ թե այն մտքերի հետ, որոնք այդ զայրույթը մենակ սնում են, ավելացնում են, մեծացնում են, այլ նաեւ կառուցողական մտքերի հետ։ Ինչ է պատահել, ինչ կարող էր լինել, այո, իմ դուրը այսինչ բանը չի գալիս, նայք, մտքերը վերցրեցինք, այն ժամանակ ստոպը տվեցինք, սա շատ կարևոր է, հետո ինչ կարելի է անել։ Շատ կարևոր մեթոդ է, թերևս ամենակարևոր մեթոդն է, հույզերի արտահայտման մեթոդը, այ, բայց նաև ամենաբարդը, գտնել, բարել, մարդուն ասել, որ դու իմ հետ վատ ես վարվում, որ իմ ինչ որ դու ինձ հետապնդում ես, դու ինձ կոպտում ես, դու ինձ ծաղրում ես, եւ այստեղ շատ զգուշ ենք լինում ոչ թե զայրույթի օբյեկտին պիտակավորելուց, դու վատն ես, աներես ես, անխելք ես, այլ գիտես ինչ, սիրելի ես ինչ, այսինչ մարդ կամ ընկեր կամ բարեկամ, գիտես, որ դու այսպես ես խոսում, դու կգործողությունն եք ընտրում, փորձում եք գտնել բարեր, որը եւ երևույթը արտահայտում, այլ չի մինիմալիզացնում, եւ նաեւ չի վնասում այլ մարդուն։ Երբ բոլորի ներկայությամբ դու իմ մասին ինչ-որ կատակներ ես անում, ես էլ այնտեղ ներկայ եմ լինում, ես զայրանում եմ, գիտես, այդ իմ դուրը չի գալիս, ես ավելի նսեմացած եմ ինձ զգում, կարծես դառնում եմ ինչ-որ բանի թիրախ։ Սա օրինակ մեկ, այսինքն բարեր գտնել, նաև երեխայի հետ շփման ժամանակներն ու եթե երեխան ձեզ զայրացնում է, չէ՞ ինչ որ գործողություններով դասերը չի անում եւ այլն, պետք է անպայման ձեր ասացի մեջ դիմացին իր օգուտն էլ տեսնի, հասկանա, որ ինքը ինչ որ մի բան սխալ է անում, հակառակ դեպքում ինչ է անում զայրույթը, ինքը մյուս մարդուն դնում է հարցակման դիրքում, պաշտպանման և հարցակման։ Ես ինձ պաշտպանելու համար պետք է արդարանամ կամ ընդհանրապես պետք է հարցակվեմ, թե ով ես դու ինձ ինչ որ մի բան ասես, նայեք, շատ կարևոր է, այսինքն դուք ձեր զայրույթը գտնում եք բարեր, փորձում եք, չգիտեմ, հայերենը հնարավորություններ ունի, այնպես ասել, որ դիմացինը հասկանա, որ այսինչ բանի պատճառով դուք զայրացած եք։ Հետո մի շատ կարևոր բան, մենք խոսեցինք այն մասին, որ ինչ համոզմունքներ, պատկերացումներ դնենք մեր ներսը, որ քիչ զայրանանք, հա,
ոչ թե չզայրանանք, մենք կարող ենք չզայրանալ, թերևս եթե մահացած ենք, չկանք, որովհետև զայրույթով մենք հակազդում ենք իրականությանը, որ ինչ որ բաներ իմ դուրը չի գալիս, բայց որպեսզի անդադ զայրույթի մեջ չլինենք, ընդունենք իրականությունը իր բոլոր կողմերով, թերևս ամենակարևոր արտահայտություններից, որ պետք է համոզմունք դարձնել, մարդիկ տարբեր են, ես եւս կարող եմ սխալվել, այսինքն այստեղ ձեզ զայրույթը ոչ միայն օբյեկտի է ուղղում, այլ նաև ձեզ է ուղղում շատ հաճախ, մենք ինքներս մեր նկատմամբ կարող ենք զայրույթ ունենալ շատ լուրջ, որը չկարողանանք երկար ժամանակ մշակել ու ապրել, սա եւս խնդիր է։ Աշխարում լինում են տարբեր տեսակի բաներ, պետք է ընդունել աշխարհն իր դրական ու բացասական կողմերով, հակառակ դեպքում մենք չենք կարող ապրել այս աշխարհում, հակառակ դեպքում ամեն բան մեր համար կարող է օտար լինել։ Չէ՞ որ ես մոռացա նշեի, որ զայրույթի աղբյուրներից մեկը անարդարությունն է, այն ինչին, որ ես հավատում էի, մենք ամեն օր տեսնում ենք երևույթներ, որոնք մեր պատկերացումներին դեմ են։ Իհարկե մենք դրանց չենք կարող անտարբեր վերաբերվել, իհարկե երբեմն, եւ շատ կարևոր կուզեմ սա ասել, զայրույթի չափավոր մակարդակը մեզ մոտիվացնում է լավագույն ձևով կատարել աշխատանքը, ազգին մոտիվացնում է լավագույն ձևով զարգանալ, եթե ինչ-որ բան սահմանափակել է քեզ, խոշտանգել է, վնասել է, այդ զայրույթը իր չափի մեջ, որը խելամիտ է, ստիպում է քեզ վերափոխվել, սա իր լավագույն ֆունկցիաներից մեկն է, մենք խնդիր չունենք զայրույթը անդադ զսպելու, մենք անառողջ զայրույթի հետ աշխատելու խնդիր ունենք, հասկանալու որն է այն զայրույթը, որին որ մենք սովորել ենք անընդհատ, որով որ մենք փչացնում ենք հարաբերություններ մարդկանց հետ, սա է էականը։ Եվ անպայման նաև շատ ֆիզիկական վարժություններ, եթե խոսքը զայրույթը եկել է, օբյեկտը այլևս հեռու է եւ արտաբերելու բան չունեք, կամ չեք էլ ուզում արտաբերեք, հա, չգիտեմ, կարող եք գնալ ինչ-որ գործողություն անել, ապսել, լվալ, շարժվել, ինչի՞ զայրույթը հսկայական քանակությամբ ուժ է ձեզ տվել, դուք մի բան դրա հետ պետք է անեք, ու անելու դեպքում անեք կառուցողական ձևով, ամեն մեկը զայրույթին իրենը կգտնի։ Շատ շնորհակալություն, այսօր գործնական քայլեր սովորեցինք մեր զայրույթը կառավարելու վերաբերյալ։ Երբեմն հարկավոր է ուղղակի հաշվել մինչև 10 և մտածել, իսկ ինչ կլինի, երբ որ ես կարտահայտեմ իմ հույզերը։ Երբեմն մենք հասկանում ենք, որ հույզերը այդ պահին արտահայտելու կարիք չկա և պետք է զբաղվենք որոշակի ֆիզիկական վարժություններով կամ որևէ գործողությամբ, որպեսզի պարտենք էներգիան, իսկ երբեմն զայրույթը կարելի է վերափոխել մեզ առաջ մղող ուժի, որը որ կլինի արդյունավետ և ինչ-որ բան կփոխի մեր և ուրիշների կյանքում։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։